Bonjour, chers élèves. Սիրելի աշակերտներ, ձեզ հետ Աննա Ասատրյանն է։ Այսօր միասին վերհիշելու ենք եւ մի քանի նոր բաներ ենք սովորելու արտիկլներից, հոդերից։ Միասին վերհիշենք, թե ինչ է արտիկլը, հոդը։ L'article est un petit mot qui indique le genre et le nombre du nom devant lequel il est placé. Հոդը փոքրիկ մի բառ է, որը դրվում է գոյականից առաջ եւ ցույց է տալիս նրա սեռը ու թիվը։ Ֆրանսերենում գոյություն ունեն les articles indéfinis եւ les articles définis, որոշյալ եւ անորոշ հոդեր։ Սրանց մասին դու արդեն գաղափար ունես։ On utilise l'article indéfini devant un nom pour introduire une chose ou une personne qui n'est pas encore identifiée. Անորոշ հոդեր օգտագործում ենք այն ժամանակ, երբ խոսում ենք գոյականի մասին, սակայն ոչ մի տեղեկություն չունենք այդ գոյականի մասին. Pas d'information, quelle couleur ou c'est à qui, ումն է, ինչ գույն է եւ այլն. Pas d'information, ոչ մի տեղեկություն չունենք. Այդ ժամանակ գոյականի հետ օգտագործում ենք article indéfini, անորոշ հոդը. Article ունի genre եւ nombre. Հոդը ունի սեռ եւ թիվ. Le genre c'est masculin արական, féminin իգական, օրինակ un garçon, une fille եւ ունի թիվ, nombre singulier, եզակի, pluriel, հոգնակի, un seul lapin, un lapin, նապաստակը մեկն է եւ հոգնակիում plurielում տեսնում ենք, որ դրանք շատ են, des lapins. Les articles indéfinis sont անորոշ հոդերն են un, une եւ den. Singulier, եզակի, un masculinի համար, une fémininի համար եւ den plurieli, հոգնակիի համար. Un garçon, un homme, des hommes. Une fille, une femme, des femmes. Une trousse, un crayon, un taille-crayon. Սրանք բոլորը բառեր են, որոնք օգտագործված են անորոշ հոդերով։ Եվ թե ինչու է բառը իգական կամ արական, ֆրանսերենում այդ հարցի պատասխանը չենք գտնի։ Խնդրում եմ, որպեսզի ձեր տետրերի մեջ արտագրեք հետևյալ բառապաշարը եւ գրեք դրանց թարգմանություններն ու սովորեք։ Միասին ուսումնասիրենք, թե ինչ է article défini։ Եթե article indéfini-ն անորոշ հոդերը օգտագործում ենք այն ժամանակ, երբ առարկայի մասին տեղեկություն, ինֆորմացիոն չունենք, ապա այստեղ les articles on utilise défini ապա այստեղ on utilise l'article défini pour présenter quelque chose ou quelqu'un déjà connu, identifié ou dont on a déjà parlé. Այստեղ արդեն որոշյալ հոդերը կօգտագործենք այն գոյականների հետ, որոնց մասին արդեն ունենք տեղեկություն։ Գիտենք, թե ում է այն պատկանում, գիտենք, թե ինչ գույնի ու ինչ ձևի է դա եւ այլն։ Անորոշ հոդերն էին n, une եւ den։ Որոշյալ հոդերն են le, la, et l'apostrophe եւ les. Les articles définis. Le garçon. Եթե անորոշում ունենք un garçon, այստեղ արդեն ունենք le garçon, հետևաբար կարող ենք ֆիքսել, որ n-ին փոխարինելու եկավ որոշյալ հոդ l-ն։ Les garçons հոգնակի, ուշադրություն դարձնենք եւ նաեւ փորձենք հիշել, որ հոգնակին կազմելու ընթացքում գոյականի վերջում ավելացնելու ենք s-ը։ La fille աղջիկ եւ les filles աղջիկներ եւ ինչպես տեսնում եք les filles-ի վերջում ավելացրել ենք s դրանով ցույց տալու մեր գոյականի հոգնակի լինելը։ Ահա ձեր էկրաններին տեսնում եք նկար, որտեղ որ ցույց է տալիս մարդու դեմքի մասերը։ Դրանք բոլոր օգտագործված են որոշյալ հոդերով։ Եվս առաջարկում եմ, որպեսզի քո դիկցիոների բառատետրի մեջ դուրս գրես բառերը եւ սովորես դրանք։ Ես կընթերցեմ մի քանիսը. La tête, գլուխ, les cheveux, մազեր, les yeux, աչքեր կամ l'œil, եզակի թվով, որ նշանակում է աչք։ Այստեղ ուզում եմ ուշադրություն դարձնենք l'œil բառին։ Օգտագործված է L ապոստրոֆ ձևը, քանի որ մենք ունենք O, որը ձայնավոր է։ Ձայնավորները երկուսը միասին չեն կարող իրար կողք լինել։ Առաջին ձայնավորը ընկել է, N
L-ի կողքի դուրս է ընկել եւ դարձել է L ապոստրոֆ L-й, L-ն է քիթ եւ այդպես շարունակ։ Դուք տեսնում եք ձեր էկրաններին սլակներով ցուցադրված մարմնի մասերը։ Չմոռանաս դրանք գրել քո տետրերի մեջ։ Սիրելի աշակերտ, ահա պահն է, որպեսզի ընդհատես տեսադասը եւ գնաս նկարագրությունների բաժնում տեղադրված հղումով, որպեսզի կատարենք հետաքրքիր մի վարժություն։ Ահա ձեր էկրաններին վերևի մասում դուք կտեսնեք գոյականների մի շարք։ Պահանջը հետևյալն է. գոյականներին տվեք հոդեր եւ տեղադրեք վանդակների մեջ։ Եկեք մի քանի հատ օրինակ անենք։ Օրինակ, fleur, ինչպես տեսնում եք, fleur-ը իր վերջում ունի s տառը, հետեւաբար հոգնակի է։ Les fleurs հրաշալի է, եթե կանաչ գույն է, ուրեմն իրավացի ես։ Հաջորդ բառը maison, maison, la maison։ Arbre, arbre, ան մեզ մոտ ձայնավոր է։ Հետևաբար երկու ձայնավոր միասին չեն կարող լինել, ուրեմն կդնենք L ապոստրոֆի կողքին։ L'arbre։ Հաջորդ բառը jardin, jardin, այգի։ Մտածենք le jardin, la jardin, բացառենք l-ն, որովհետև հոգնակի չի կարող լինել, հետևաբար կբերենք եւ կդնենք le jardin-ի կողքին։ Le jardin։ Ահա սիրելի աշակերտ, մինչ դու կկատարես այս հանձնարարությունը, ես գնամ ու քեզ համար նոր տեսադաս պատրաստեմ։ Au revoir, bonne chance։